Քանաքեռ Զեյթունից դեպի Դավթաշեն եւ Աջափնյակ մի քանի րոպեում։ Երևանում կկառուցվի նոր շրջանցիկ ճանապարհահատված Թբիլիսյան խճուղուց դեպի Եղվարդի խճուղի։ Դավթաշեն через բան, Քանաքեռավան ներքևով Հրազդան գետը անցնում են ու գնում են բան։ Զոունիով, այ այդ կողմով գնում են։ Հիմա կա ճանապարհ այսպես կոչված գրունտային եւ միջ տնային հատվածներով անցնող նեղ ճանապարհ, որը որ այս պահին չի կարող ապահովել այդ ուղևորահոսքը եւ նպատակը նա է, որ դուրս գանք այդ ճանապարհի տրամաբանությունից, ունենանք ժամանակակից ստանդարտներին համապատասխանող ալտերնատիվ ճանապարհ։ Թբիլիսյան խճուղին Եղվարդի խճուղուն կապող նոր ճանապարհը կունենա 2.5 կիլոմետր երկարություն եւ 25 մետր լայնություն։ Ճանապարհի գլխավոր կառույցը լինելու է 350 մետր երկարությամբ երկաթյա կամուրջը։ Կկառուցվեն նաև երկկողմանի մայթեր, կանցկացվի ժամանակակից արտաքին լուսավորություն։ Ճանապարհի կառուցումը կարժենա շուրջ 36 միլիարդ դրամ, իսկ շինարարությունը կտևի մոտ 4 տարի։ Տեսեք, սա Թբիլիսյանն է, մոտավորապես հիմք վերցնենք այս Coca-Cola-ի գործարանի դիմացի հատվածով, գալիս է կամրջային հատվածը եւ հայտնվում է արդեն Եղվարդի խճուղում, Այնի շենքի հարևանությամբ։ Թբիլիսյան խճուղով եկող մեքենաները գետնանցման մասով ուղիղ կերթևեկեն, վերևի հատվածով արդեն կշարունակեն իրենց ճանապարհը դեպի Եղվարդի խճուղ։ Իսկ Եղվարդի խճուղում գտնող հատվածում կլինի շրջանաձև երթևեկություն եւ կլինի մեկ մակարդակով։ Կարծում եմ, որ այս ճանապարհը էականորեն կթեթևացնի այդ հատվածի երթևեկելի մասը եւ այս ճանապարհի պարագայում էականորեն կկրճատվի Երևանի Արաբկիր վարչական շրջան մուտք գործող մեքենաները։ Երևանում փողոցների ու ճանապարհների լայնացումն այսօր գրեթե անհնար է։ Շրջանցիկ ճանապարհների կառուցումը խնդրի հիմնական լուծումն է։ Ուլնեցի Ռուբինյաց ճանապարհն այսօր ավարտվում է կամրջային հատվածում։ Այստեղից նախատեսվում է շարունակել ճանապարհն ու կառուցել շուրջ 3.5 կիլոմետր։ Տեղակ են, այդպես մեզ է հասել է, որ ինչ որտեղ ճանապարհ զուսարկեն, բայց շատ խելացի բան են մտածել։ Այս պահին Կոտայքի մարզից մուտք գործողը միակ ճանապարհը, որը որ կարողանում են երթևեկել, դա Աճարյան փողոցն է։ Մենք առաջարկում ենք այս պահին գոյություն ունեցող Ալմաստ գործարանի հարևանությամբ գտնվող կամրջային հատվածից շարունակենք գոյություն ունեցող երկաթգիծը, որը որ չի շահագործվում, դարձնել ավտոճանապարհ եւ այդ ճանապարհը հնարավորություն կտա Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում կարողանան երթևեկել առանց Աճարյան մուտք գործելու։ Ինչպես նաև Ալմաստ գործարանի գոյություն ունեցող տրանսպորտային կամրջի վրա նաև թևեր ավելացնենք, ինչը հնարավորություն կտա էլ ավելի արդյունավետ օգտագործել այդ ուղին։ Երևանի քաղաքապետարանի առաջարկներն այս պահին ներդրումային կոմիտեում են։ ЦԻԳ-ի տնօրենը հուսով է մինչև տարեվերջ ունենալ նախագծային որոշակի լուծումներ, որից հետո արդեն համայնքը ձեռնամուխ կլինի քաղաքի հյուսիսային մուտքը բեռնաթափող ճանապարհների կառուցման գործնական փուլին։